Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք Արամ Վարդևանյանի թեկնածությունը ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնի համար։ Նախ ուզում եմ հայրենակիցներին դիմել անընդհատ մեկնաբանություններ եմ տեսնում, որ անցած 5-6 օրերին, երբ որ այստեղ քննարկումներ էին, կոնկրետ թեմաներ չեն քննարկվում, օրենքներ չեն բերում, ուզում եմ հիշեցնել, որ հիմա այս պահին օրենքներ չեն քննարկվում, տեղի ունենում փոխնախագահների ընտրություն եւ ըստ էության քաղաքական ուժերը եւ պատգամավորները, այդ թվում նաեւ ազգային ժողով եկած նոր պատգամավորները դիրքավորում են եւ իրենց, այսպես ասած, կարողություններն ու հմտություններն են ցուցաբերում։ Կարծում եմ, որ արդեն հանձնաժողովների քննարկումների ժամանակ կոնկրետություն կլինի եւ բայց մի բան ուզում եմ արձանագրել, որ գոնե անցած 1 շաբաթը բովանդակությամբ ձևով 1 աստիճան, նույնիսկ 2 աստիճան բարձր էր 8-րդ գումարման քննարկումների մակարդակից եւ սա կարծում եմ այս փուլի համար գոհացուցիչ էր։ Ուզում եմ անդրադառնալ պարոն Վարդևանյանին։ Պարոն Վարդևանյան, հիշում եք, որ կար եւ հիմա էլ կա ինչ որտեղ երբ հաղորդումը, երբ որ հարց էին տալիս եւ հաղորդավարը ասում էր հիմա հարցին կպատասխանի այսինչը, նախագահողը վստահաբար կարող էր գրեթե բոլոր ձեզ ուղղված հարցերի դեպքում ասել, որ հարցին չի պատասխանի Արամ Վարդևանյանը, որովհետեւ շատ հարցերի, ընդ որում ուղիղ հարցերի, այստեղից պատասխաններ չհնչեցին, գուցե նաև այդ դիրքավորման պատճառով է եւ հաջորդիվ, երբ որ դուք կշարունակեք աշխատանքը այստեղ, գուցե այստեղից պատասխանները եւ դիրքորոշումները հարցերի վերաբերյալ կլինեն հստակ եւ սպառիչ։ Շատ խոսվեց ազատության փաստաբանի մասին։ Ես շատ մեկնաբանություններ հակառակը կարդացի եւ դա կապված էր այն մարդկանց հետ, ում շահերը դուք պաշտպանել եք եւ հանրության մի զգալի մաս այդ մարդկանց համարում է մեր պետությանը վնաս տվող մարդիկ եւ վնաս տված մարդիկ եւ դրա համար ձեզ կոչվում են advocat դիավոլը կամ սատանայի փաստաբան, ինչը պատահական չի։ Դա կարող է ձեր եւ վստահ եմ ձեր մասնագիտական կարողությունների հետ կապված չի, բայց կապված է այն մարդկանց հետ, ում հետ դուք առնչություն ունեք։ Եվ դա ամենևին էլ պատահական չէ, որովհետեւ դուք շատ ուղիղ առնչություն եք ունեցել, ոչ միայն պաշտպանելով այդ մարդկանց, այլ նաեւ իրենց հետ գործընկեր լինելով։ Ես ձեզ հարց եմ տալիս, ասում եմ Նայերի ինշուրանսի հետ ինչ առնչություն եք ունեցել, Քոչարյան ընտանիքի հետ ինչ առնչություն եք ունեցել, դուք ինձ ասում եք կենտրոնական բանկն է հաստատել իմ թեկնածությունը։ Այս այն հարցին չի պատասխանելու տրամաբանության մեջ է, էլի ասում եմ, իսկ կենտրոնական բանկին ով է ձեզ առաջադրել, ասում եք Վահագն Խաչատրյանը։ Հիմա այստեղ նստած եւ հանրությունը տենց ասացիք Վահագն Խաչատրյանը գնաց, բայց Վահագն Խաչատրյանը Քոչարյանների ընտանիքի գործընկերն է Նայերի ինշուրանսում, որտեղ երկուսն էլ փայ ունեն։ Ըստ էության դուք այդ ընտանիքների հետ ուղիղ առնչություն ունեք եւ կարծեմ Իշխան Սաղաթելյանը Հայաստան Դաշինքից եկել էր ստեղ ասում էր այդ ինչ եք ընկել Արամ Վարդևանյանի հետևից, ասում եք ճամբարափոխել, չէ, չենք ասում ճամբարափոխել, ասում ենք որ դուք նույն կուսակցության մի մաս եք, այնպես ինչպես նախընտրական փուլում էինք ասում, այնպես էլ հիմա ենք ասում, որ դուք ըստ էության մի կուսակցություն եք, որը ունեցել է մի նպատակ, այդ նպատակին չի հասել, հիմա եկել է այստեղ, բայց լավ է, որ մենք ավելի կոնստրուկտիվ եւ նորմալ տրամաբանությամբ ենք գնում եւ չի կրկնվում նախորդ ընդդիմությունների տրամաբանությունը եւ ինչը հույս է ներշնչում, որ իշխանության մաս կազմող ընդդիմությունը ավելի դասական ձևով կգնա եւ կուժեղացնի պետությունը։ Մի նախադասություն էլ ասեցիք, ինձ շատ զարմացրեց։ Ասեցիք, գիտեք, ես ուզելով եմ այստեղ եկել կամ այստեղ նստած շատ շատերը
Պարոն Վարդևանյան, չուզելով եթե միտեղ են գնում եւ աշխատում են այդտեղ, դա վնասակար է առողջությանը։ Եթե դուք կամ գործընկերները չուզելով են եկել, թող գան մարդիկ, ովքեր ուզում են աշխատել, որովհետեւ լուրջ եմ ասում, դա վնասակար է առողջությանը եւ վնասակար է տրամաբանությանը, որի մասին այս օրերին խոսել եմ։ Դուք խոսում եք մի քանի անգամ հիշատակեցիք Մնացական Մարտիրոսյանին, ես դատավորին չեմ ուզում քննարկել, բայց այնպիսի տպավորություն է, որ դուք այն նախորդ փուլի հետ որևէ առնչություն չեք ունեցել, Մնացական Մարտիրոսյանը ձեր պաշտպանյալների, ձեր եղած իշխանության մեջ ժամանակվա դատավոր է էլի, եւ այս համար զարմանալի է, եթե այն ժամանակ դուք այս դատավորի դեմ ինչ որ բողոք արտահայտած լինեիք կամ ձեր ղեկավար Կարեն Կարապետյանին կամ նախագահ պաշտոն զբաղեցրած Սերժ Սարգսյանին ասեիք կամ առաջարկեիք այս մարդուն հանել, էլի միտեղ հասկանալի կլիներ Մնացական Մարտիրոսյանի վրա ձեր հղումը, բայց կարծում եմ, որ պետք չի խոսել, որովհետև տարբեր բաներ կարելի է հիշել ձեր նախորդ կյանքից, կենսագրությունից, մինչև 18 թվականը եւ օրինակներ բերել ես։ Կարծում եմ, որ այն տրամաբանության, որը գնում է, մենք պետք է համագործակցաբար գնանք եւ ես այնուամենայնիվ ուզում եմ հաջողություն մաղթել ձեզ ընտրության կամ չընտրության դեպքում։ Կարծում եմ, որ կարող եք դուք կարևոր դերակատարում ստանձնել իշխանության այս դահլիճում գտնվող ընդդիմության եւ իշխանության միջև համագործակցության համար։ Հիմա ես քանի ժամանակ ունեմ մի շարք ելույթների էլ կանրադառնամ, մասնավորապես Գեգամ Մանուկյանի ելույթին, մի դրվագին, այստեղ շատ տարբեր բաների մասին խոսվեց, բայց անես տպավորություն է, որ այս մարդիկ տենց առանց այս մազոխիզմի, այս սադիզմի բան չունեն, էլի, հնարավորություն չունեն, ճակերտավոր եմ ասում, որովհետև ինչ է ասում, գալիս է խոսում է այստեղ պարոն Մանուկյանը Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների մասին, երկու ժողովուրդների հարաբերությունների մասին եւ տենց օրինակներ է բերում, ասում է ցույց տալու համար, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև հաշտություն հնարավոր չի։ Ասում է, երբ որ Արարատ նեֆտի խաղն էր, այդտեղ էլ կար հակամարտություն։ Երբ որ Ղարաբաղում ինչ-որ մի ադրբեջանցի հայ երեխա է սպանում, այդտեղ էլ կար լարվածություն։ Ու սենց օրինակներ է բերում ու ուզում է անընդհատ ապացուցել, որ հնարավոր չի հաշտություն։ Եվ այս մարդիկ շատ երկար տարիներ ղեկավարել են մեր կրթական համակարգը։ Եվ իրենք անընդհատ փորձել են մեր երեխաներին, սովորողներին այս տրամաբանությունը մատուցել եւ շատ լավ է, որ այս տրամաբանությունը այլևս դուրս է մեր հանրակրթությունից եւ տեղ չի ունենա այս մազոխիզմի այս դրսևորումները նաեւ մեր երիտասարդ սերնդի մոտ։ Մի բան էլ է ասում։ Օգոստոսի 8-ին հայտնի դատավարություններ է իջմիացնում եւ ասում է, օրինակ է բերում, ասում է, այս կերպ KGB-ն խորեն վեհափառին խեղտամահ արել, դուք այդ նույն տրամաբանությամբ եք գործում, որ KGB-ն, որի հավաքագրված գործակալ է Եզրած Սրբազանը, հա, այդ KGB-ի մասին է խոսքը, բայց եթե այդ KGB-ն էր եւ ես համոզված եմ, որ այդ KGB-ն է եղել խեղտամահ անողը, ինչի են ձեր որոշ եկեղեցականներ հավաքագրվում եւ նրանք համաձայնվում էին հավաքագրվել այնտեղ։ Ես կարծում եմ, որ երբ որ ելույթներ ենք ունենում եւ այսպիսի օրինակներ ենք բերում, մի քիչ պետք է այտենց դաշտը ավելի լավ նայենք եւ տրամաբանություն պահենք մեր ելույթներին, շնորհակալություն։